Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ավետում ենք մենք, սակայն այս տոնի մեջ կա մի դրվագ, որը լուրջ մտածելու առիթ է տալիս։ Մարիամ Աստվածածինն ու Հովսեփը Նազարեթից եկել էին Բեթլեհեմ մի քանի օրով, իսկ Մարիամը 9 ամսական հղի էր, ուր որը պետք է ծննդաբերեր։ Ու մի պահ պատկերացրեք, որ Բեթլեհեմ քաղաքի բոլոր հյուրանոցները Մարիամ Աստվածածնին ասում են հյուրանոցում տեղ չկա։ Ցնդվելիք է, ոնց է տեղ չկա։ Քեզ ասում են հղի է, այսօր վաղը պետք է ծննդաբերի։ Կայսրի հրամանը կատարելու համար ստիպված թողել է իր տունը եւ հայտնվել օտար քաղաքում ու դու ասում ես տեղ չկա։ Լավ, տեղ չկա, միջանցքել չկա կամ միջանցքել չկա, տղամարդ էլ չկա այդ ամբողջ հյուրանոցում, որ ասի քուր ջան եկեք, ես իմ տեղը կզիջեմ, մենք տղամարդկանցով մի բան կանենք, կարևորը դուք գիշերեք հյուրանոցում, մենք միտեղ կրակ կվառենք, տղամարդկանցով էլի 1000 բան կարող էին անել, բայց բոլոր հյուրանոցներում պարզապես մերժում են։ Ամբողջ քաղաքը միաբերան Քրիստոսին ասում է տեղ չունենք, որ դու ծնվես։ Մարիամը գիշերում է գոմում, Քրիստոս ծնվում է սառը, մութ, կեղտոտ գոմի մեջ, որպեսզի լուսավորի իրեն, իսկ մերժած մարդկանց կյանքերը։ Ես մաղթում եմ, որ այս տարի բոլորս Քրիստոսին հրավիրենք մեր կյանք, ու երբևէ առիթ չունենանք նրան ասելու զբաղված եմ, ժամանակ չունեմ, քեզ համար իմ կյանքում տեղ չկա։